Ինչ է սպասում 2026 թվականին Կարմիր հրեղեն ձիու տարի աղնավոր համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի աղեղնավորներին։ Անձնական ոլորտում։ Սիրելի աղեղնավորներ, ձեր անձնական ոլորտում կան խնդիրներ, որը կապված է հենց ձեր ֆինանսական ոլորտի հետ, բայց այդ խնդիրները լուծվող են։ Հնարավոր է, գիտեք ինչ, սիրելի աղեղնավորներ, հնարավոր է, որ դուք ձեր անձնականը չեք կարողանում լուծել, որովհետև ֆինանսական դժվարություններ և ֆինանսական բարդություններ կան։ Հնարավոր է, սիրելի աղեղնավորներ, ձեր անձնական կյանքի մեջ կա խնդիրներ, պրոբլեմներ, որովհետև չկա աշխատանք, աշխատանք գտնելու, ֆինանսներ գտնելու հետ կապված կան պրոբլեմներ, բայց 2026 թվականը ցույց է տալիս, որ հնարավորություն կլինի, որ դուք կարողանաք այդ խնդիրները, պրոբլեմները լուծել։ Ընդհանրապես ձեր դեմ բացվում է հնարավորություններ, որ դուք կարողանաք աշխատանք ունենալ, որ դուք կարողանաք ֆինանսական հիմքեր ունենալ, ֆինանսական հնարավորություններ ունենալ։ Եթե նույնիսկ, սիրելի աղեղնավորներ, ֆինանսական պետական դռների հետ կապված խնդիրներ կար, դուք այդ խնդիրներից կկարողանաք հաղթանակով դուրս գալ։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի աղեղնավորների անձնական ոլորտում 2026 թվականին։ Հաջողություն է ցույց տալիս, ամուսնություն է ցույց տալիս, ամուսնության առաջարկություն է ցույց տալիս, երեխայի ծնունդ է ցույց տալիս, ստատուսի փոփոխություն է ցույց տալիս, կդառնաք ծնող, կդառնաք տատիկ, կդառնաք պապիկ։ Գիտեք ինչ, սիրելի աղեղնավորներ, 2026 թվականը ձեր կյանքի և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում ստաբիլ իրավիճակ է ստեղծելու։ Այն տարօրինակ իրավիճակը, այն անընդհատ վախենալու իրավիճակը, պատասխանատվությունից փախնելու իրավիճակը ձեր միջից դուրս է գալու, և դուք, երբ որ պատասխանատվություն եք վերցնում, դուք կարողանալու եք այդ պատասխանատվությունից դուրս գալ, հաղթանակով դուրս գալ։ Հնարավոր է պաշտոն լինի, սիրելի աղեղնավորներ, հնարավոր է մեծ ժառանգության ձեռքբերում լինի։ Եթե իրավական դռների հետ կապված խնդիրներ կար, եթե նույնիսկ դուք փակված իրավիճակ եք, կալանավոր